Urban Rigger կոչվող բնակարանային նոր համալիրը կառուցվել է օգտագործված առաքման բեռնարկղերից, որոնք տեղադրվել են բետոնե կամրջանավի վրա։ Կոմպակտ կացարանները նախագծված են Կոպենհագենի համալսարանի ուսանողների համար։ Այստեղ կարելի է սնունդ պատրաստել, լողանալ, քնել, այսինքն ապրելու համար անհրաժեշտ ամեն ինչ։ Շատ հարմար է ուսանողի համար։ Ապրում ես ջրի մոտ, որտեղ օդը մաքուր է, քաղաքի աղմուկից հեռու և կարող ես հանգիստ կենտրոնանալ աշխատանքիդ վրա։ Գաղափարի հեղինակ ճարտարապետի խոսքերով պողպատե բեռնարկղերը ապահովում են ընդարձակ բնակելի տարածք և էժան հարմարություններ աշխարհի ամենաթանկ քաղաքներից մեկում։ They are made to withstand a lot of moving around, a lot of forces. Կացարանները շատ ամուր են և կարող են դիմակայել տարբեր շարժումների և ուժի։ Բեռնարկղերը օգտագործում ենք որպես շինարարական աղյուսներ, կառուցելու այս չափազանց մատչելի բնակարանները, որոնք կահավորված են առափնյա տների գրեթե բոլոր հարմարություններով։ Բեռնարկղերի դասավորությունը խթանում է մարդկանց համախմբումը։ Եռանկյունաձև դասավորությունը թույլ է տալիս ստանալ վեցանկյուն բակ, որը ընդհանուր է բոլորի համար։ Ուսանողները կարող են լողալ Կոպենհագենի նավահանգստի մաքուր ջրերում։ Տանիքներից մեկը ծառայում է որպես ընդհանուր տեռաս, մյուս երկուսը արեգակնային վահանակներ և կանաչապատ կտուրներ են։ Բնապահպանական մեկ այլ լուծում է արեգակնային էներգիայի և նավահանգստի ջրերի միջոցով համալիրը ջեռուցող պոմպը։ Ուսանողները կտեղափոխվեն իրենց լողուն բնակարաններ հոկտեմբերի վերջին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։